Պետական եկամուտների կոմիտեի հետաքրքրության եւ օպերատիվ հետախուզության վարչություն տեղեկություններ էին ստացվել այն մասին, որ Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում եւ Երևան քաղաքում վաճառվում են կեղծ ակսիզային դրոշմանիշներով դրոշմավորված միաժամանակ ապրանքանիշը կեղծված ծխախոտներ։ ՊԵԿ հետաքրքրության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը դեպքի արդիվ ձեռնարկել է համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Մասնավորապես հետաքնության եւ օպերատիվ հետախուզության վարչության աշխատակիցները Երևանում, ինչպես նաեւ մարզերում արածախ առևտուր իրականացնող 3 տնտեսվարող սուբյեկտի գործունեության հասցեներում բացահայտել են ընդհանուր առմամբ 1274 տուփ առերևույթ կեղծ ակտիզային դրոշմանիշներով դրոշմավորված եւ ապրանքանիշը կեղծած ծխախոտների վաճառքի փաստեր։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է, որ նշված տնտեսվարող սուբյեկտները կեղծ ակտիզային դրոշմանիշներով դրոշմավորված ծխախոտները ձեռք են բերել առանց համապատասխան ուղեկցող փաստաթղթերի։ Այդ ապրանքանիշը ներկայացնող պաշտոնական ներկայացուցչի մեծածախ գներից անհամեմատ էժանգներով եւ իրացնում են մարածախ առևտրով զբաղվող տնտեսվարող սուբյեկտների մոտ առկա տվյալ ապրանքանիշի վաճառվող գներից ավելի ցածր գներով, վնասելով այդ ծխախոտի ապրանքանիշը ներկայացնող անձի օրինական գործունեությունը։ Այսպիսով վերոնշալ անձանց գործողություններում առկայ են Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 289-րդ հոդվածով սահմանված ցանցակազմի հատկանիշներ, այն է՝ իրացման նպատակով կեղծ ակտիզային դրոշմանիշ կամ դրոշմապիտակ պատրաստելը, պահելը, տեղափոխելը, առաքելը, ձեռքբերելը կամ դրանք օգտագործելը կամ իրացնելը։ Առերևույթ ցանցագործության հատկանիշների փաստով նախապատրաստվում են նյութեր քրեական վարույթ նախաձեռնելու նպատակով։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի հետաքնության և օպերատիվ հետախուզության վարչությունը քաղաքացիներին և տնտեսվարող սուբյեկտներին հորդորում է զերծունալ իրացման նպատակով կեղծ ակսիզային դրոշմանիշներ կամ դրոշմապիտակներ պատրաստելուց, տեղափոխելուց և օգտագործելուց կամ դրանցով ծխախոտային ապրանքները դրոշմավորելուց։ Հակառակ դեպքում այդ անձին կենթարկվեն պատասխանատվության օրենքի ողջ խստությամբ։ Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։